Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում իրավունք տեղեկատու հաղորդումն է։ Հաղորդումը վարում է փաստաբան Ալեքսանդր Ծատինյանը։ Հաղորդման նպատակն է անդրադառնալ իրավունքի բնագավառների մեկնաբանությանը եւ որպես առաջին հաղորդում ցանկանում ենք ձեր ուշադրության հրավիրել պայմանագրային իրավունքի եւ ընտրական իրավունքի մեկնաբանությանը։ Պայմանագրային իրավունքի առաջնայնությունը կայանում է նանում, որ պայմանագրային իրավունքը մեծ կիրառություն ունեցող իրավունք է, իսկ ընտրական իրավունքի մեկնաբանության առաջնայնությունը կայանում է նանում, որ մոտակա ժամանակահատվածում պետք է անցկացվեն տեղական ինքնակառավարման մասին ընտրությունները եւ անհրաժեշտություն է առաջանում եւս մեկ անգամ հիշել մեր ընտրական իրավունքի մասին։ Պայմանագրային իրավունքը առաջանում է այն դեպքում, երբ որ իրավահարաբերության սուբյեկտները իրենց պահանջմունքները բավարարելու կապակցությամբ միմյանց հետ մտնում են իրավահարաբերությունների մեջ եւ նպատակների համընկման դեպքում երկու եւ ավելի կողմերի միջև կնքվում են գործարքներ։ Պայմանագրային իրավունքը իրականացվում է Հայաստանի Հանրապետության օրենսդրության համապատասխան, հատկապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքին դրույթներին համապատասխան եւ պայմանագրային իրավունքը իրականացվում է քաղաքացիական օրենսգրքի 3-րդ հոդվածին համապատասխան պայմանագրի ազատության սկզբունքի միջոցով։ Պայմանագրի ազատության սկզբունքը իր մեկնաբանությունն է գտե քաղաքացիական օրենսգրքի տարբեր հոդվածներով եւ ըստ այդմ պայմանագրային իրավունքը առաջին հերթին իրականացվում է կողմերի ազատ կամայականության հիման վրա, այսինքն պայմանագրի կողմերը պարտադրված չեն լինում պայմանագիր կնքելու ժամանակ եւ պարտադիր պայմանագրի տեսակները միայն նախատեսված են լինում օրենքով, ելնելով պետության եւ հասարակության շահերից։ Ներկայումս մեր առօրյամ մենք գիտենք մեծ տարածում ունի ապա պարտադիր պայմանագիրը, որը բխում է նույնպես պետության շահերից եւ վերաբերում է փոխադրամիջոցների սեփականատերերի կողմից երրորդ անձանց պատճառված ռիսկի ապահովագրությանը։ Նման տեսակի պայմանագրեր են օրինակ զինծառայողների կյանքի ապահովագրության պայմանագիրը կամ ուղևորների փոխադրման վերաբերյալ, օթանավոր փոխադրման վերաբերյալ նրանց կյանքի ապահովագրության պայմանագիրը։ Իսկ ընդհանուր առմամբ պայմանագրերը կնքվում են կողմերի ազատ կամայականությամբ։ Պայմանագրի ազատության հաջորդ տարը կայանում է նանում, որ պայմանագրերը կողմերի նախաձեռնությամբ կնքվում են ինչպես օրենքով նախատեսված ձևերով, այնպես էլ այն ձևերով, որը թեև օրենքով նախատեսված չէ, սակայն չի հակասում օրենսդրության ընդհանուր տրամաբանական իմաստին։ Պայմանագրի մեջ կողմերը կարող են նախատեսել էական, սովորական եւ պատահական պայմաններ, սրանցից էական պայմանների ներառումը պարտադիր է եւ դրանցից մեկի բացակայությունը կարող է անվավեր դարձնել տվյալ պայմանագիրը։ Էական պայմանները այն պայմաններն են, որոնք նախատեսված են տվյալ տեսակի պայմանագրի համար։ Օրինակ, Արուծախի պայմանագրի դեպքում էական պայման է հանդիսանում պայմանագրի առարկայի առանձնահատկությունը, քանակը, որակը, ինչպես նաև պայմանագրի գինը, հետևաբար տվյալ պայմաններից որևէ մեկի բացակայությամբ նախ տվյալ պայմանագիրը իզորի չի լինի կարգավորելու կողմերի միջև ծակած իրավահարաբերությունը, բացի դրանից դա կարող է պայմանագրի վիճարկման հիմք հանդիսանալ։ Հաջորդ պայմանները սովորական եւ պատահական պայմաններն են։ Սովորական պայմանները նախատեսված են օրենսդրությամբ եւ սովորական պայման, եթե սովորական պայմանը չի ներառվում պայմանագրի մեջ, ապա տվյալ հարցերը կարող է կարգավորվել օրենքով, քաղաքացիական օրենսգրքի համապատասխան դրույթներով։ Պատահական պայմանները այն պայմաններն են, որոնք առաջանում են դիսպոզիտիվ դրույթի ձելնելով։ Օրենքը նախատեսում է պայմանագրային հարցերի վերաբերյալ հուշող նորմեր, հուշող դրույթներ, եւ եթե կողմերը համաձայն չեն տվյալ պայմանների հետ, օրենքը նրանց հնարավորություն է տալիս փոխելու տվյալ պայմանները։ Օրինակ, քաղաքացիական օրենսգրքով վարձակալության պայմանագրի վերաբերյալ նախատեսվում է, որ վարձակալ կողմը կատարում է
գույքի ընդհանրացիկ վերանորոգումը, իսկ վարչատու կողմը կատարում է գույքի հիմնական վերանորոգումը։ Եվ երկու դրույթների վերջում նշվում է, որ եթե այլ բան չի նախատեսվում պայմանագրով, հետևաբար նման դիսպոզիտիվությունից ելնելով կողմերը կարող են նախատեսել ընդհանրապես այլ պայման, որը նախատեսված չէ օրենքով, օրինակ վարձակալ կողմը կարող է պարտավոր է կատարել եւ հիմնական եւ ընդհանրացիկ վերանորոգումը, կամ վարձատու կողմը պետք է կատարի եւ ընդհանրացիկ եւ հիմնական վերանորոգումը։ Պայմանագրերը ինքնիստիկյան չեն կնքվում, պայմանագրերը կնքվում են մի կողմից ներկայացվող առաջարկության եւ դրան համապատասխան մյուս կողմից տրվող պատասխանի վերաբերյալ։ Օրենսդրության մեջ տրվող առաջարկը կոչվում է օֆերտա, իսկ այն անձը, ով ներկայացնում է տվյալ առաջարկությունը, օֆերանդ։ Դրան հակառակ պատասխան տրվող անձը կոչվում է ակցեպտանտ, իսկ իր կողմից տրվող պատասխանը կոչվում է ակցեպտանտ։ Առաջարկությունը ներկայացում է, այսինքն օֆերտան ներկայացում է ինչպես օֆերենտի գտնվելու վայրում քաղաքացուն, այնպես էլ այն վայրում, որը թեև նույն վայրը չէ, սակայն հայտնի է օֆերանտին, եւ նա պարտավոր է սպասել այնքան ժամանակ, մինչեւ որ ակցեպտանտը ստանա օֆերտան եւ այդ կապակցությամբ տա ակցեպտ։ Հակառակ դեպքում նա կաշկանդված է, եւ եթե նույն ժամանակահատվածում նա տվյալ պայմանագիրը կնքի այլ անձի հետ, նա պարտավոր է հատուցել ակցեպտանտի կրած վնասները։ Օֆերտան ներկայացվում է ինչպես անհատականորեն, այնպես էլ հրապարակային ձևով։ Անհատական օֆերտայի դեպքում ըստ էության կարող է յուրաքանչյուր պայմանագրի դեպքում նախատեսվել տարբեր պայմաններ, իսկ հրապարակային օֆերտայի դեպքում բոլոր ակցեպտանտներին ներկայացում են հավասար պայմաններ։ Հրապարակային օֆերտան ներկայացում է այն դեպքում, երբ որ պայմանագրի առաջարկությունը կատարվում է գովազդների ցուցափեղկերում ցուցադրված ապրանքների ձևով։ Պայմանագիրը կնքվում է բանավոր եւ գրավոր ձևով։ Բանավոր պայմանագրի կնքումը օրենսդրի կողմից նախատեսվել է այն առումով, որ մեր առօրյայում մենք ստիպված ենք լինում կնքելու տարբեր մանր կենցաղային գործարքներ, եւ մանր կենցաղային գործարքների տեսակետից օրենքը նախատեսել է որոշակի չափորոշիչներ։ Եթե գործարքը կնքվում է նվազագույն աշխատավարձի 20-ապատիկը չգերազանցող գործարքի, եթե նախատեսված գործողությունը պետք է կատարվի անմիջապես, եթե նախատես պայմանագիրը կնքվում է քաղաքացիների միջև, ապա տվյալ պայմանագիրը կարող է կնքվել բանավոր ձևով։ Գրավոր ձևով գործարքները կնքվում են այն ժամանակ, երբ նվազագույն աշխատավարձի 20-ապատիկը գերազանցող գումարի վերաբերյալ է գործարք կնքվում, երբ նախատեսված գործողությունը պետք է կատարվի հետագայում, երբ գործարքի կողմերը հանդիսանում են իրավաբանական անձինք, երբ գործարքի կողմերը հանդիսանում են իրավաբանական անձինք եւ քաղաքացիներ։ Գրավոր գործարքը իր հերթին բաժանվում է երկու մասի՝ հասարակ գրավոր ձևով կնքվող գործարքների եւ հատուկ գրավոր ձևով կնքվող գործարքների։ Եթե օրենքով նախատեսված է գրավոր ձև տվյալ գործարքի համար եւ գրավոր ձևը չի պահպանվում, ապա տվյալ գործարքը հանդիսանում է առողջինչ գործարք եւ կողմը զրկված է այլ ապացույցներով ապացուցելու տվյալ գործարքի արկայությունը։ Նոտարական վավերացմամբ կնքվում են այն գործարքները, որոնք վերաբերում են անշարժ գույքի, այսինքն առարկան հանդիսանում է անշարժ գույքը կամ այն գույքը, որի գործարքի կանոնները համապատասխանեցված են անշարժ գույքին, ինչպես նաև նոտարական վավերացմամբ կնքվում են այն գործարքները, որոնց դեպքում մի կողմը պահանջում է նոտարական վավերացում, այսինքն եթե նույնիսկ հասարակ գրավոր ձև պահանջող գործարք է, բայց գործարքի մի կողմը պահանջում է, որ տվյալ գործարքը վավերացվի նոտարական կարգով, ապա մյուս կողմը պարտավոր է տվյալ գործարքը կնքել նոտարական կարգով, հակառակ դեպքում մյուս կողմը կարող է հարկադրելու պահանջ ներկայացնել նոտարական վավերացման պայմանագիր կնքելու պահանջով։
Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես նշեցի, հաջորդ իրավունքը դա ընտրական իրավունքն է։ Ընտրական իրավունքը այն իրավունքն է, որի միջոցով ժողովուրդը մասնակցում է պետության կառավարմանը, եւ այդ կապակցությամբ Հ սահմանադրության 2-րդ հոդվածում նախատեսվում է, որ պետությունը, պետության կառավարմանը ժողովուրդը մասնակցում է ընտրական իրավունքով եւ նման ձեւով մասնակցում է Հայաստանի Հանրապետության նախագահի, ազգային ժողովի մեծամասնական եւ համամասնական կարգով ընտրությունների, տեղական ինքնակառավարման մասին ընտրություններին մասնակցելով։ Ինչպես նաեւ Հ սահմանադրության դրույթներից պարզ է, որ ժողովուրդը նաեւ մասնակցում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության ընդունման վերաբերյալ քվեարկությանը, ինչպես նաեւ սահմանադրության փոփոխման քվեարկությանը։ Ընտրական իրավունքը կարգավորվում է հիմնականում ընտրական օրենսգրքով, եւ ընտրական օրենսգրքի 2-րդ հոդվածով հստակ նշում է տվյալ իրավունքի մեկնաբանությունը։ Հայաստանի Հանրապետությունում ընտրելու իրավունք ունեն քվեարկության անցկացման օրը Հայաստանի Հանրապետության 18 տարին լրացած քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող անձինք, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ ընտրելու իրավունք ունեն ընտրությունն անցկացվող համայնքի բնակչության ռեգիստրում մինչև քվեարկության օրը առնվազն 6 ամիս հաշվառում ունենալու դեպքում։ Ինչպես նաև տվյալ հոդվածով նշվում է այն անձանց, որոնք ընտրելու իրավունք չունեն, տվյալ անձինք են հանդիսանում դատանի վճռով անգործունակ ճանաչված քաղաքացիները, երբ տվյալ վճիռը ստացել է օրինական ուժ, բացի դրանից այն անձինք, ովքեր դատապարտվել են եւ պատիժը կրում են ազատազրկման վայրերում, այն անձինք, ովքեր գտնվում են ժամկետային զինծառայության մեջ կամ ձերբակալված ու կալանավորված են։ Ընտրական իրավունքը հավասար իրավունք է եւ ընտրական իրավունքը ընտրությունների ժամանակ իրականացվում է մեկանգամյա ձևով եւ արգելվում է, որ ընտրողը իր ընտրության իրավունքը չարաշահում եւ այն իրականացվում է մեկից ավելի անգամ, որի վերաբերյալ Հ քրեական օրենսգիրքը նախատեսել է պատասխանատվություն։ Հաջորդ առանձնահատկությունը ընտրական իրավունքի դա գաղտնի քվեարկելու իրավունքն է, որը ներկա բարեփոխումների արդյունքում ոչ միայն իրավունք է, այլ նաև պարտականություն, այսինքն ընտրողը պարտավոր է իր ընտրությունը կատարել գաղտնի, իսկ հրապարակային ընտրություն կատարելու համար կամ բացահայտ ընտրություն կատարելու համար նույն ձևով նախատեսված է քրեական պատասխանատվություն։ Ընտրական գործընթացը հիմնականում կարգավորվում է ընտրողների ցուցակի կազմման, տվյալ սխալների վերացման միջոցով, եւ ինչպես գիտենք, ընտրություններից առաջ 40 օր առաջ ընտրողների ցուցակը արդեն իսկ փակվում է տեղամասերում, եւ մեր ընտրողները հնարավորություն ունեն իմանալու տվյալ անճշտությունների մասին եւ դիմելու լիազոր մարմնին ոչ ուշ, քան ընտրությունների 4 օր առաջ տվյալ սխալները ուղղելու վերաբերյալ։ Վերջնական ցուցակը ընտրատեղամասերում փակվում է 2 օր առաջ, սակայն եթե կողմը հնարավորություն չի ունեցել տվյալ ընտրացուցակներից օգտվելու եւ իր անունը դուրս է մնացել կամ որոշակի կան անճշտություններ, ապա նա ընտրության օրը կարող է մասնակցել դատանից վճիռ ստանալու միջոցով։ Ինչպես նշեցինք, տեղական ինքնակառավարման մասին ընտրությունները անց են կացվելու մոտակա ժամանակահատվածում, որի ընթացքում մեր համայնքների բնակիչները ընտրելու են համայնքի ղեկավար եւ համայնքի ավականու անդամներ, որպեսի հետագայում իրենց ձայնի միջոցով նրանք իրենց անունից իրականացնեն տեղական ինքնակառավարում։ Համայնքի ղեկավարի եւ համայնքի ավականու վերաբերյալ ընտրական օրենսգրքի 132 հոդվածով նախատեսված են որոշակի պահանջներ։ Համայնքի ղեկավարի պաշտոնում կարող է ընտրվել այն անձը, որը տվյալ համայնքում մինչև ընտրության օրը 6 ամիս առաջ հաշվառված է եղել, ունի ընտրության իրավունք և լրացել է նրա 25 տարեկանը, իսկ համայնքի ավականին այն քաղաքացին է, որը տվյալ համայնքում մինչև ընտրության օրը հաշվառված է եղել 6 ամիս առաջ, ունի ընտրության իրավունք և լրացել է 21 տարեկանը։ Հարգելի հեռուստադիտողներ, ընտրական իրավունքի իրացման կապակցությամբ օրենսդիրը նախատեսել է որոշակի սանկցիաներ,
կապված ընտրական իրավունքի խախտումների վերաբերյալ, որը նախատեսված է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով եւ ՀՀ քրեական օրենսգրքով. Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 41 պրիմ հոդվածից մինչև 40.12 պրիմ հոդվածով նախատեսված են վարչական պատասխանատվություններ հետևյալ վարչական իրավախախտումների վերաբերյալ. Քվեարկության օրը կամ դրան նախորդող օրը նախընտրական քարոշցություն կատարելու ընտրական հանձնաժողովի անդամի կողմից քվեարկության արդյունքների արձանագրությունը չստորագրելու, թեկնածուի կողմից նախընտրական հիմնադրամում եղած միջոցների օգտագործման վերաբերյալ հայտարարագիր չներկայացնելու, ընտրական փաստաթղթերի պարկը տեղամասային ընտրական հանձնաժողովում սահմանված կարգով չփակելու, ընտրական հանձնաժողովի գործավարության մարտիանը չլրացնելու կամ ոչ պաշտպան լրացնելու, զանգվածային լրատվության միջոցներով նախընտրական քարոշչության իրականացման համար օրենքով սահմանված կարգը խախտելու, նախընտրական քարոշչություն կատարելու իրավունք չունեցող անձանց կողմից նախընտրական քարոշչություն կատարելու եւ քարոշչական նյութեր տարածելու, թեկնածուների կուսակցությունների վարկանիշերի վերաբերյալ սոցիոլոգիական հարցումների հրապարակման համար օրենքով սահմանված կարգը խախտելու, թեկնածուների կուսակցությունների կողմից ընտրողներին դրամ, սննդամթեր, կարժեթղթեր, ապրանքներ տալու կամ ծառայություններ մատուցելու կամ խոստանալու, անանուն քարոշչական տպագիր նյութեր տարածելու, քարոշչական պաստառներ պոկելու, պատրելու կամ դրանց վրա գրառումներ կատարելու համար, ինչպես նաև ՀՀ քրեական օրենսգրքի 149 հոդվածից մինչև 154.6 պրիմ հոդվածով նախատեսված է քրեական պատասխանատվություն հետևյալ ընտրական խախտումների վերաբերյալ. ընտրական իրավունքի իրականացմանը ընտրական հանձնաժողովների աշխատանքներին կամ ընտրությանը մասնակցող անձանց լիազորությունների իրականացմանը խոչընդոտելու, ընտրությունների կամ քվեարկության արդյունքները կեղծելու, ընտրությունների անցկացման ընթացքում թեկնածուի կուսակցության վերաբերյալ զրպարտչական տեղեկություններ տարածելու, ընտրողների ցուցակները կազմելու, դրանք քաղաքացիներին եւ կուսակցություններին տրամադրելու կամ հրապարակելու կարգ խախտելու, մեկից ավելի անգամ կամ այլ անձի փոխարեն քվեարկելու, քվեարկության գաղտնիությունը խախտելու, կեղծ ընտրական քվեաթերթիկներ կամ քվեարկության ծրարներ պատրաստելու կամ ակնհայտ կեղծ ընտրական քվեաթերթիկներ կամ քվեարկության ծրարներ հանձնելու կամ իրացնելու, ընտրողի կամքի ազատ իրականացմանը խոչընդոտելու, ընտրական հանձնաժողովի կնիքը չվերադարձնելու, կնիքի պահպանման սահմանված կարգը խախտելու, զենքով տեղամասային կենտրոն մուտ գործելու, վստահված անձին, ընտրական հանձնաժողովի անդամին, դիտորդին կամ զանգվածային լրատվության միջոցի ներկայացին ընտրական փաստաթղթերին ծանոթանալուն խոչընդոտելու, ընտրական հանձնաժողովի արձանագրությունների պատճենները չտալու, ընտրական հանձնաժողովի նախագահի լիազորությունները չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, մինչև նոր հաղորդումը դուք կարող եք ուղղել ձեզ հետաքրքրող հարցերը ցանկացած իրավունքի վերաբերյալ, եւ մենք կաշխատենք ձեր կողմից տրվող հարցերի վերաբերյալ տալ սպառիչ պատասխաններ։ Այսքանը, հաջողություն։